Այս փուլում միջև սահմանադրական փոփոխությունների նախագծի ուժի մեջ մտնելը, որը եղավ հունիսի 26-ին, դրանից մի երկու օր առաջ Հրաչ Թոմասյանը հարցակուրդ գնաց։ Դուք այս քայլում, այսպես ասած, ինչ որ մարտավարական բան տեսնում եք, թե ոչ, որովհետև նաև կարծիքներ են հնչում, որ եթե անձը գտնվում է արձակուրդում, ապա նա չի կարող աշխատանքից ազատվել։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ Հրաչ Թոմասյանը իր, այսպես ասած, ինչպես ինքն էր բնորոշել իր խրամատը, որոշեց թողնել տիկին Ալվինա Գյուլումյանին, և դա կարծում եմ պարոն Թոմասյանի շատ բնորոշ է այսքանը։